Համաժողովրդական հանրահավաքի երկրորդ օրը պետական օրհներով է մեկնարկել, հաջորդիվ միասնական աղոթքն է։ Մենք պետք է վերջնականապես միասնական լինենք, որովհետև միաբանության մեջ է լինելու մեր օրհնյալ ապագան։ Հերթական այս հավաքույթը ամեն բանը ասում մեզ բոլորիս համար։ Աստծո սերը շնորհակալությունը լինի բոլորի հետ, մեր Արցախ աշխարհի հետ, այժմ եւ միշտեւ հավիտյան Սավիդենից, ամեն, դեպի հաղթանակ, ամեն։ Ես համոզված եմ, որ այստեղ կանգնած յուրաքանչյուր քաղաքացի քաջ գիտակցում է, թե ինչի համար է այստեղ։ Եկեք այդ գիտակցությունը պահենք բոլորիս ներսում, բոլորիս սրտում։ Մենք գիտենք, որ այն ազգը, ով միասնական չի, ով միասնություն չունի, երբեք հաղթանակի չի հասնում։ Բազմահազարանոց հանրահավաքի մասնակիցները կոչերով դիմել են միջազգային հանրությանը, ճակատագրական պահին Արցախին ու Արցախի ժողովրդին միայնակ չթողնել։ Հանրահավաքի ամբիոնից մասնակիցներին դիմել է պետական նախարարը, նշել է, որ հավաքվել են հանուն Արցախի հարատևման ու լինելիության, հանուն ապագայի։ Իսկ հանուն դրա պետք է հաղթահարել օրվա մարտահրավերները։ Արցախում իրավիճակը շարունակում է աղետալի լինել։ Մենք եւ մեր ժողովուրդը ամեն օր կրում են զրկանքները եւ այդ զրկանքները օր-օրի ավելի ծանրանում եւ ավելի խորանում են։ Արցախում բնակվող ավելի քան 30,000 երեխա, 2,000-ից ավելի հղի կանայք չունեն բավարար սնունդ ստանալու հնարավորություն։ Մեր գյուղական համայնքի բնակիչները զրկված են գյուղատնտեսական աշխատանքներին իրականացնելու և ավարտին հասցնելու հնարավորությունից։ Պետնախարարը ևս մեկ անգամ հայտարարել է, որ որևէ մեկը իրավունք չունի սակարկելու կամ զիջելու Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը։ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը սակարկման առարկա չէ։ Արցախի ժողովուրդը ինքնորոշման իրավունքը վաստակել ու այն իրացրել է։ Արցախի ժողովրդի ճակատագրի տերը Արցախի ժողովուրդն է։ Եվ Արցախի ժողովրդի անունից արվող ցանկացած զիջողական հայտարարություն, ցանկացած զիջողական որոշում առոչինչ է։ Համաժողովրդական հանրահավաքի մասնակիցները համոզված են, որ հայ ժողովրդի հավաքական ուժի մեջ է հաղթանակի գրավականը։ Պետք է գոտը պնդվել ու չընկճվել, այլևս հետ քայլ կատարելու իրավունք չունենք։ Մենք ուզում ենք առաջին խաղաղություն։ Մենք ուզում ենք ապրենք մեր հայրենիքում, մեր հողի վրա, ծնվել ենք այստեղ, ապրում ենք այստեղ, պիտի ապրենք այստեղ, ուրիշ ոչ մի բան չեմ ուզում։ Մենք մեր հողում ենք, մեր հողի տերն ենք, պիտի պայքարենք մինչև վերջ, պիտի պայքարենք այս բողոքադայի վերջ չլինի, պիտի պայքարենք խաղաղություն լինի, մեր տանը, մեր սեփական հողում, պիտի մեր խոխը քեհանգիստ ապրին, խաղաղ ապրին, մեր երիտասարդները վերասմա նրանց նպատակներին հասնեին։ Պայքարումք, պայքարելուք մինչև վերջ։ Մենք տերն ենք մեր երկրի, մեր Արցախի, մեր հողի, մեր ճիրին մատաղ, մեր Արցախ ուղջալավա, մստող չունի քիմերի։ Արցախի շուրջ 30,000 երեխա զրկված է տարական իրավունքներից, հիվանդները անհրաժեշտ դեղորայքից ու ժամանակին հայաստանյան բուժ հիմնարկներ տեղափոխվելու հնարավորությունից, հղիները անհրաժեշտ դեղ ու վիտամինից, սննդից։ Նանար Սիմոնյանը, ով երկու երեխայի մայրը, իր բողոքնու մտահոգությունն է հայտնում ստեղծված իրավիճակի արդիվ։ Ձմռան ցուրտ ամիսներին մեր երեխաները մանկապարտեզ դպրոց չէին հաճախում։ Հաղթված էր մեր երեխաների կրթություն ստանալու իրավունքը։ Ադրբեջանը գրեթե ամեն օր կրակում է խաղաղ բնակչության վրա։ Հունիսի 28-ին հերթական սադրանքի արդյունքում դարձյալ 4 զոհեր ունեցանք։ Յուրաքանչյուր գնացողի հետ հասկանում ես, որ հաջորդը քո եղբոր, քո որդու, քո հոր հերթն է, ինքդ քեզ զոհաբերելու հերթն է։ Բավ է, մենք չենք ուզում, որ անմեղ արյուն թափվի, թող աշխարհը սթափվի և նայի 30,000 մանուկների աչքերին ու ասի, թե ինչու են նրանք կանգնած վտանգի առաջ։ Խուլ կույր աշխարհին հասկացնելու, որ մենք մեր հողի տերն ենք, մենք իրավունք ունենք ապրելու մեր տներում, մեր պապերի, մեր եղբայրների արյան գնով, մեր տղաների արյան գնով
ազատագրված այս հողում։ Պիտի մենք միասնական լինենք, եթե միասնական չլինենք, ոչ մի բան չի ստացվի։ Ելույթ ունեցողները շեշտում են, որ չնայած ավելի ծանր ժամանակներ է ապրել հայ ժողովուրդը, սակայն 21-րդ դարում անընդունելի է վերապրել այս ամենը։ Ամեն գնով պետք է պաշտպանենք մեր ժողովրդի իրավունքները։ Դրանք պաշտպանելու համար Արցախահայությունն այսօր համայն հայության աջակցության կարիքն ունի։ Վեհանուշ Հովսեփյան, Մերուժան Հայրապետյան, Արտավազ Գրիգորյան, Դավիթ Հակոբյան, Օր լրատվական։